Բարձս ողջույն սիրելի հայնակիցներ, ինչպես գիտեք, Instagram-ի մեր էջի միջոցով մենք հավաքել ենք որոշակի թվով հարցեր, որոնց մի մասը նաև սոցիալական աջակցության փաթեթների վերաբերյալ են եղել, եւ դրանց առանձին պատասխաններ բնականաբար կտրվեն Լուսավոր Հայաստան կուսակցության գրասենյակից, իսկ ես կպատասխանեմ այն հարցերին, որոնք որոշտեյության ուղված են կոնկրետ ինձ։ Նախ ասեմ, որ այս ֆորմատը մենք իրականացնում ենք Instagram-ի իմ հետևորդների համար, բայց այն չեմ բացառում, որ նաև Facebook-ում կտեղադրենք, որովհետև կլինեն հարցեր այստեղ, որոնց պատասխանները ես կտամ, որոնք որ կարող է եւ նաև հետարքի լինեն Facebook-ում իմ պաշտոնական էջին հետևող քաղաքացիների համար։ Ուրեմն հարց առաջին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բազմաթիվ ջերմ, դրական, բարի, լավ խոսքերի եւ մաղթանքների համար, նմանապես ամենայն բարիք եմ ես մաղթում եւ ցանկանում մեր բոլոր հետեւորդներին, մեր քաղաքացիներին, մեր այնագիստերին, կապչունի Հայաստանում, թե Հայաստանից դուրս, ովքեր որ հետեւում են մեր գործնեությանը եւ ակտիվորեն արձագանքում են մեր բոլոր նյութերին եւ իրենց կարծիքը, քննադատությունը, առաջարկությունները ուղում են մեզ։ Հիմա ասնեմ հարցերին։ Հնարավոր է զորակոչը հետաձգվի։ Որևէ տեղեկություն չկա դրա հետ կապված, բայց պետք է ասեմ, որ կարծում եմ զորակոչը չի հետաձգվի, ինչու, որովհետև եթե զորակոչը հետաձգվի, ուրեմն նաև զորացրումը կհետաձգվի։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետության օրենքներով այն մարդիկ, ովքեր հիմա զինված ուժերում ծառայում են, պարտադիր զինվորական ծառայություն են ասում, նրանք պետք է 24 ամիսը լրանալուն պես զորացրվեն եւ գան տուն, իրենց ընտանիքներ, իրենց բնակավայրեր։ Հետեւաբար եթե նրանց փոխարինող զինակոչիկները չզորակոչվեն եւ չգնան համապատասխան զորամասեր, մենք խնդիր կունենանք նրանց զորացրելու հետ կապված։ Հետեւաբար հասկանում եմ կորոնավիրուսով պայմանավորված խնդիրները, համաճարակը, բայց կարծում եմ բոլոր ստուգումներն անցնելով զորակոչը նորմալ կարելի է իրականացնել եւ նաեւ զորացրել մեր այն քաղաքացիներին, ովքեր արդեն համապատասխան ժամանակահատվածով ծառայել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Հաջորդ հարցը. հարատում եք առողջապահության նախարարության հաղորդած վիճակագրությանը։ Իրականում ես հավատում եմ մեր առողջապահության նախարարության վիճակագրությանը, ուղղակի վիճակագրության հետ կապված մի կարևոր հանգամանք եմ ուզում այստեղ պարզաբանել։ Տեսեք, ես իմ պաշտոնական էջում ամեն օր հրապարակում եմ տվյալները։ Եվ վերջին մի քանի օրը ես տվյալները հրապարակում հետևյալ ձևով։ Օրինակ այսօր նոր 48 դեպք, այսինքն կորոնավիրուսի վարակման նոր 48 դեպք կա, բայց ասում եմ, որ ապաքինվել է ևս 35 մարդ, և ընդհանուր 580 մարդ ապաքինվել է։ Այս պահին ունենք 737 բուժվող վարակակիր։ Տեսեք, բայց երբ որ մենք նայում ենք ընդհանուր վարակակիրների թիվը, մոտարապես 1300, հա, դրա մեջ մեր քաղաքացիներին չենք ասում, այդ տեղեկատվությունը տեղ չի հասնում, առայն որ 580 մարդ ապաքինվել, գնացել է տուն և նորմալ իր կենցաղվարությանը և նորմալ իր կյանքը ապրում է։ Հետևաբար մեր քաղաքացիներին ոչ թե պետք է դեպքերի թիվը մենք տանք, այլ որ դեպքերի թիվը դարձավ 1300, հա, օրինակ, այլ ասել, որ այս պահին օրինակ բուժվող կա 737 մարդ եւ բուժված են, ապաքինված են 580 մարդ։ Այս ձևով է պետք տեղեկատվությունը տրամադրել։ Սա, կարծում եմ, համաշխարհային մակարդակում պետք է նաեւ այս խնդիրը բարձրացնել, որովհետեւ դեպքերի թիվը ընդհանուր ներկայացվում է, բայց շատ քիչ տեղերում է, որ այդ վիճակագրության մեջ երևում է, թե քանի մարդ է բուժվել։ Հետեւաբար սրանով նաև որոշակի իմաստով վախի մթնոլորտ է տարածվում, ինչը բնականաբար անընդունելի է։ Այսինքն մենք գիտենք, որ կորոնավիրուսի վարակը վտանգավոր է, այն վտանգավոր հիվանդություն է, համավարակի տարածումը մեծ ալիքները, այսպես ասած, առաջացրել, եւ դա է պատճառը, որ կա արտակարգ դրություն, դա է պատճառը, որ հիմա ունենք այս սահմանափակումները, բայց միևնույն ժամանակ պետք է մարդկանց ճիշտ տեղեկատվություն տալ, առայն որ բուժվածներ կան եւ որքան են այդ բուժվածները, եւ ոչ թե բուժվածների թիվը թողնել եւ դեպքերի թիվը անդադ ամեն օր ավելացած ասել, որ այսքան դեպք ավելացավ, տպավորությունը, որ այդքան մարդ էս պահին էլ դեռ շարունակում է մնալ որպես վարակակիր, որպես հիվանդ։ Գնանք առաջ, նոմեն բարձես պարոն Մարիկյան, ես մնակվում արտասահմանում, կարող ենք հույս ունենալ, որ օրենքը կփոխվի եւ չծառայած քաղաքացիները կարողան վերադառնալ հայրենի։ Ուրեմն ասեմ, Լուսավոր Հայաստան խմբակցությունը առաջարկել էր, որ բոլոր 27 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ում 27 տարին արդեն լրացել է, եւ նրանք այլևս հնարավորություն չունեն գան բանակ զինված ուժեր ծառայեն,
համաներում հայտարարվի եւ հնարավորություն տրվի, որ նրանք վերադառնան հայրենիք։ Մոտավորապես 3000 եւ ավել մարդու մասին է խոսքը գնում։ Այսինքն նրանք, ովքեր որ այլևս սպիտանի չեն ծառայության համար, որովհետեւ 27 տարին անցել է նրանց, լրացել եւ անցել է, եւ հետեւաբար նրանք կան հայրենիք, միայն մի բան է նրանց սպասվում՝ ազատազրկում։ Ուրիշ որևէ տարբերակ չկա։ Նախկինում կար տարբերակ վճարել ամեն զորակոչից հուսափած ժամանակատվեցի համար, որը գնում էր ՊՆ արտա բյուջետային ֆոնդ եւ հաշվարվել մեր զինկոմիսարիատներում։ Հիմա այդ օրենքը մերժվեց, չի երկարացվեց։ Մեր առաջարկությունն առայն որ 27 տարին լրացածներին գոնե համաներում տանք։ Եվ այդ արենք որ այսօր չի լիներ ու նման համաներում։ Եվ այդ արենք որ բոլոր նրանք ում 27 տարին լրացած չի վերադառնա հայերենիք եւ ծառայի, այս խնդիրը չլուծվեց։ Հիմա այս պահին մենք ունենք այն ինչ որ ունենք, այն քաղաքացիներ, այդ 3000 եւ ավել քաղաքացիներ, ովքեր հանրապետությունից դուրս են գտնվում, նրանց այստեղ սպասվում է միայն քրեական հետապնդում եւ ազատազրկում եւ որևէ լուծում այս պահին տրված չէ։ Եվ նաեւ այս համավարակի օրերին բազմաթիվ նամակներ ենք ստանում, առայն որ գոնե այս օրերին մի հնարավորություն տվեք, մի լուծում գտեք, որ վերադառնանք հայրենիք, բայց կրկնում եմ, մեր առաջարկությունը մերժվել է։ Բարև պարոն Մարոյան, մեր շատ հայրենակիցներ ստիպված Ռուսաստանի Ստավրոպոլի մարզից կորոնավիրուսի պատճառով չեն կարողանում գալ Հայաստան։ Ինչ տվյալներ ունեք, երբ Մինվոդից կամ Ստավրոպոլից կլինեն չվերթներ։ Պետք է ասեմ, որ նույն խնդիրը նաև Մոսկվայում ունենք, գիտեք Դոմոզեդովո օդանավակայանում հավաքված մեր հայրենակիցները, նաև մյուս քաղաքներից բազմաթիվ մարդիկ եկել են Մոսկվա եւ մնալու տեղեր չունեն։ Դոմոզեդովոյում են, գիշերում ենտեղ հյուրանոցներ կան ենտեղ, եւ սա լուրջ խնդիր է, անընդհատ ես դեսպանի հետ կապ եմ պահել Մոսկվայում Հայաստանի Հանրապետության դեսպանի Ռուսաստանի Դաշնությունում, եւ որքան որ հնարավորություն եղել է, իրենց հնարավորությունները ներ են դնում եւ կազմակերպում են հատուկ չարտերային չվերթներ, որի միջոցով հանրապետություն են բերում նրանց առաջնահերթ, ովքեր առաջնահերթ կարիքի մեջ են, այսինքն անչափահաս երեխաներ ունեն, որ պահող չկա, չգիտեմ, նմանատիպ ձևով այդ ցուցակները կազմում են։ Իմացեք, որ այս խնդիրը մեր ուշադրության կենտրոնում է եւ շահունակելու ենք հետեւական լինել, որ մեր քաղաքացիները չմնան աշխարի որևէ մի երկրում, որևէ օտանավակայանում։ Բայց իմացեք, որ նաեւ ռեսուրսները եւ հնարավորությունները սահմանափակ են։ Բայց ես ինչ սոցիալական աջակցություն եմ մեզ հասնում։ Կառավարությունը հաստատել է 14 սոցիալական ծրագրեր, որոնց միջոցով տնտեսվարողներին, բիզնեսին, նաեւ սոցիալապես անապահող խավերին, գործը կորցրած մարդկանց, հիմա վերջում նաև ուսանողներին տարբեր աջակցություններ են ցուցաբերում։ Դրա համար մենք քանի որ տեսանք, որ այս տարբերակով on-line դիմելու ձևերը շատ բարդ են, չափանիշները շատ բարդ են, եւ ընդհանրապես շատ դժվար է հասկանալ, թե ում վրա է դա տարածում, ում վրա ոչ, մենք այստեղ գրասենյակում բացել ենք հնարավորություն, որ քաղաքացիները մի 4-5 հեռախոսահամարով զանգեն եւ խորհրդատվություն ստանան։ Մի դեպքում, գիտեք, դա մարդիկ շատերը մտածում են, թե սա հենց այստեղ ենք մենք սոցիալական աջակցություն տալիս, մենք բացատրում ենք, որ մենք խորհրդատվություն ենք տրամադրում, որ դուք իմանաք, թե որ սոցիալական փաթեթից կարող եք օգտվել։ Մեկ եւ երկրորդը, մենք դրա միջոցով հասկանում ենք նաեւ, թե որ շերտերը, որ խմբերը չեն ստանում այս աջակցությունը, որոնց տվյալները եւ չափանիշները մենք ներկայացնում ենք կառավարություն գրավոր դիմումներով, հրապարակային մեր խոսքով, որ նրանք նույնպես ապագա ծրագրերում ներառվեն եւ ապագա աջակցությունից օգտվեն։ Հետաբար վերջում դուք կունենաք հեռախոսի համարները կրկին, որով ամեն օր ժամը 10-ից մինչեւ 6-ը կարող եք զանգարել գրասենյակ կամ գրել Լուսավոր Հայաստան Կուսակցության Facebook-յան պաշտոնական էջին։ Պետք է նաև ասեմ, որ բազմաթիվ քաղաքացիներ ասում են, որ զանգում ենք, վերցնող չկա կամ զբաղված է։ Այո, հազարավոր մարդիկ զանգում են այդ մի քանի համարներին, եւ համարները շատ ծանրաբեռնված են։ Հետեւաբար, եթե մի քանի անգամ զանգեք, փորձեք չընկնել, անպայման գոնե գրավոր գրեք Լուսավոր Հայաստան խմբակցության կուսակցության Facebook-յան էջով եւ ձեզ կպատասխանեն գրավոր։ Ինչպես է գնահատում կառավարության կողմից կորոնավիրուսի կանխարգելման ուղղությամբ կատարվող քայլերը։ Պետք է ասեմ, որ առաջին իսկ օրից մենք հրապարակային հանդես ենք եկել առաջարկություններով։ Չեմ ուզենա հետ գնալ նորից պատմել, որ Իրանի սահմանը ավելի շուտ էր պետք փակել, կամ Երևան-Միլան չվերթը այն Էժան Թոմսերով են չվերթը պետք էր ավելի շուտ փակել, կամ ուրիշ այլ ինչ գործողությունները պետք կանել։ Մեր բոլոր հրապարակային հայտարարությունները առկա են, կարող եք հետևել։ Մենք հիմա կենտրոնացած ենք այս պահին եղած խնդիրները լուծելու վրա, որ ըստ էության ավելի շատ սոցիալ-տնտեսական բնույթի են կրում, քան առողջապահական, որտեղ առողջապահական համակարգը հունի մեջ ընկած է եւ ըստ էության հունի մեջ ընկած սպասարկում է թե կոնտակտավորներին,
մեկուսացնելով հյուրանոցներում եւ շատ լավ բարձր մակարդակով սպասարկելով, թե նաեւ բուժելով, ապաքինելով մեր այն քաղաքացիներին, հայրենակիցներին, ովքեր որ կորոնավիրուսի վարակում մոտ որ հայտնաբերվել են։ Ինչպես եղավ, որ դուք սկզբից ակտիվ շրջանառում էիք արտակարգ դրության հայտարարման եւ խիստ համանախագումների արժույթը, բայց հիմա հակառակն եք անում։ Ասեմ ինչպես եղավ, երբ որ ամբողջ աշխարհում պանդեմիա էր, հայտարարվում, երբ որ ամբողջ աշխարհը սկսում էր պայքարել այս կորոնավիրուսի դեմ, Հայաստանի Հանրապետությունում նախընտրական քարոզարշավ էր, անլրջություն եւ այս անլրջությունը ըստ էության մենք բաց թողեցինք այն շանսը, այն հնարավորությունը, որ պետք էր փակել ամեն ինչ հենց սկզբից եւ թույլ չտալ, որ վիրուսը մտնի հայրենիք։ Բայց մեր այդ կոչերը չլսվեցին կամ ուշ լսվեցին եւ մենք ուշ գործողություններ արեցինք։ Եվ որ ուշ գործողություններ արեցինք, դրանք իրենց արդյունավետությունը գցեցին։ Եվ ըստ էության նաև առողջապահական համակարգը այս մեկ ամսվա ընթացքում արտակարգ դրության կարողացավ հասկանալ, իմանալ բուժումը, ինչա կորոնավիրուսը, ինչպես մարդկանց կոնտակտավորներին առանձնացնել եւ այլն եւ այլն, բոլոր փուլերը հիմա մեր երկրում ըստ էության մեզ համար ակնհայտ են եւ կորոնավիրուսը այլևս անհայտ գազան չէ մեր բժշկության համար, այլ շատ հայտնի գազան է, որի դեմ համապատասխան քայլեր են ձեռնարկվում։ Հետեւաբար այն սահմանափակումները, որոնք մենք լոբինգ էինք անում, այն ժամանակ էին անհրաժեշտ, այն ժամանակ էին պարտադիր, որ արագարվեին։ Հիմա մեկ ամիս անց, երբ որ այդ ամեն ինչը հայտնի է բոլորիս եւ հասկանալի է, այլևս կարանտինային պայմանների խիստ ձգումը իր արդյունավետությունը չի ապացուցում։ Հիմա տեսեք, մենք ամբողջ տնտեսությունը փակել ենք, բայց միևնույն ժամանակ բոլորը փողոցում են։ Հիմա կամ հիմա տեսեք, վերջում ենք ունենալու ենք աղետալի վիճակում հայտնված տնտեսություն եւ ելի նույն թվով հիվանդները, ինչ թվով որ կարող ենք ունենալ նույն տնտեսությունը գործարկելով։ Եվ հետեւաբար, քանի որ բաց է թողնվել երկիրը փակելու ավելի վաղ մեր կոչերը, հիմա այլևս շարունակել նույն խստությունները կիրառել անարդյունավետ է։ Հետեւաբար այն ժամանակվա մեր կոչերը, այո, այն ժամանակ էին պետք անել, իսկ հիմա պետք է փուլ առ փուլ տնտեսությունը վերաբացել, որ մեր ժողովրդին սովի չմատնենք։ Դե վերջին հաշվով, այն որ տնտեսությունը կոլապսի մեջ է լինելու, սա ակնհայտ է, այն որ աղքատության տոկոսը շատ բարձր է լինելու, սա ակնհայտ է, գործազրկության եւ ակնհայտ է, որ որքան շատ փակ պահենք, այնքան շատ աղքատ, աղքատացած եւ գործազուրկ չարացած, չգիտեմ, վատ վիճակում հայտնվող քաղաքացիներ ենք ունենալու։ Տեսեք, հիմա գողությունների թվերն են գնալով աճում։ Եվ սրանք լուրջ խնդիրներ են, որոնց համար ըստ էության պետք է լուրջ ծրագրեր մշակվեն եւ ներդրվեն։ Միջդեռ էլի ամեն ինչ ինչ որ արվում է, էլի շատ ուշացած արվում։ Ամեն դեպքում ես կարծում եմ բացատրեցի, թե ինչու էր այն ժամանակ պետք արագ փակել եւ հիմա ինչու պետք է փուլ առ փուլ թուլացնել։ Ինչ հրաբերում է արտակարգ դրության երկարացման, ապա դրա վերաբերյալ էլ մեր կարծիքը եղել է այն, որ այս պահին այն օրենքը, որ ունենք գործող թերի է, եւ օրենքը տարատեսակ մեկնաբանություն է դերեկ էր տալիս, ըստ մեր մեկնաբանությամբ Հանրապետության տարածքով 1-30 օրից ավել աննար է երկարաձգել արտակարգ դրությունը, բայց երկարաձգվեց։ Մենք գնացինք կառուցողական կոնստրուկտիվ ճանապարհով եւ ոչ թե կառավարության առաջարկեցինք չեղյալ անել արտակարգ դրության 30 օրյա երկարացումը, այլ առաջարկեցինք որոշ միջոցառումներ չեղյալ անել։ Միջդեռ կառավարությունը նաեւ այս մասով ականջալուր չեղավ։ Եվ օրինակ տեսեք, մենք հստակ տվյալ ունենք, որ մետրոն փակվել է ֆինանսական վնասներ չկրելու համար, ոչ թե ձեր առողջության համար, այլ ֆինանսական վնասներ չկրելու համար։ Բայց մարդկանց հիմա աշխատանքի են կանչում, մարդիկ չգիտեն, այն եղած կուտակած փողերն էլ, որ 2 կոպեկ տան ունեցել, դա էլ ծախսել են ապրելու վրա։ Հիմա տաքսու փողես մարդիկ չունեն։ Ասել, որ հենց գնացեք տաքսիներով գործի, գիտեք, այդպես չի ստացվում եւ չի ստացվելու։ Հետևաբար մենք առաջարկում էինք, որ մետրոն բացվի, ջերմաչափում տեղի ունենա մետրոյի հենց սկզբում եւ շատ խիստ կանոններ կիրառվեն, Երևանի քաղաքապետարանը ախտահանի ամբողջ այդ տարածքը, նաեւ գնացքները, ամեն ինչը, ինչ որ ամբողջ աշխարհում է արվում։ Ըստ էության, աշխարհի բոլոր այն քաղաքներում, այն երկրների, որոնք որ ամենախիստ կարանտինային միջոցառումներ են կիրառել, մետրոն չի փակվել։ Զանգեք ձեր հարազատներին, ընկերներին եւ հետաքրքրվեք։ Բայց այդ բոլոր առաջարկները մերժվել են։ Բաչին արարության իրականացնելու առաջարկը ընդունվել է եւ հիմա իրականացվում է, բայց ռոբլեմ կա, որովհետեւ չինարները այդ բանվորները չգիտեն ինչով գնան աշխատանքի, որովհետեւ որևէ տրանսպորտի միջոց այս պահին չի աշխատում։ Միջդեռ մենք կարծում ենք, որ ավտոբուսները պետք է արտոնվեին, բայց օրինակ մի ավտոբուսը տաներ 10 մարդ եւ մնացած մասով պետությունը սուբսիդավորեր այդ տրանսպորտային ընկերություններին, նաեւ փրկելով այս ընկերությունները եւ վարորդներին եւ այս աշխատողներին։
Բայց հիմա մենք նրանց ուղակի մատնում ենք սովի։ Եվ նաև դրանց ովքեր պետք է գնան աշխատանքի, նրանց էլ դնում ենք վատ վիճակի մեջ, որովհետև չեն կարողանում գնալ աշխատանքի։ Կարծում եմ այսքանը։ Ինչու է կառավարությունը փորձում ուժեղացնել քաղաքացիների նկատմամբ վերահսկողությունը, արդյոք հիմա կարող են մեր զանգերը լսել և հետևել դրանց, ինչպես նաև հետևել մեր բանկային հաշիվներին։ Իրեք բանկային հաշիվները և զանգերով տեղորոշումը իրար հետ կապելը սխալ է։ Զանգերով տեղորոշելու օրենսդրությունը Հայաստանում ընդունվեց մի հատ ապօրինի ճանապարհով, դուք հիշում եք, որ տապալվեց օրենքը և երկրորդ անգամ նորից արտահերտ նիստ հրավիրվեց առանց ընդդիմությանը տեղեկացնելու, որից հետո ընդունեցին օրենքը։ Եվ ասեմ հետևյալը, որ հիմա շատ լուրջ կայացություն է տարվում, որ ամբողջ աշխարհում է դարվում, ամբողջ աշխարհն էլ անում, այն չէ՞ կե բոխում, ամբողջ աշխարհում ես ասեմ, ձեզ խափում են սիրելի հայնակիցներ, ամբողջ աշխարհում այդ օրենքը չկա, այդ օրենքը եղել է մի քանի տոտալիտար երկրներում, եվրոպական երկրներում կան ծրագրեր, այսինքն հեռախոսում ներբեռնվող հավելվածներ, որը կամավոր է, ուզում ես ներբեռնիր, թող քեզ տեղորոշեն, չէ՞ ուզում մի ներբեռնիր, թող չտեղորոշեն։ Բայց մի իշխանություն, որը չի կարողանում այնպես անել, որ վարչապետին չգաղտնալսեն, կամ գաղտնալսվելուց հետո չի կարողանում իմանալ ով է գաղտնալսել հարուցված քրեական գործի շրջանակներում, մի իշխանություն, որը չի կարողանում վարչապետի նախնական կադրերը ու եթերի պահպանել և այն սպրդվում է մամուլ և դառնում է ծաղրի առարկա, այդ իշխանությանը ոնց կարելի է թույլ տալ, որ ունենա հազարավոր, միլիոնավոր քաղաքացիների զանգերի տեղորոշման տվյալները և դրա մշակման իրավունքը։ Ես ա եղել մեր մտահոգությունը և այո, մենք դրան դեմ ենք եղել, շարունակում ենք դեմ լինել և ապագայում էլ հետևելու ենք, տեսնենք այդ տվյալները ոչնչացվում են, թե ոչ, ինչպես որ օրենքն է ասում այդ ընդունված։ Հետևաբար իմացեք, որ այդ խստացումներն ըստ էության մեր կողմից որևէ ձեով աջակցություն չեն ստացել և չեն ստանալու։ Ինչ ավելի մեր հեռախոսները լսելուն, ապա հեռախոսները այդ օրենքով լսելու իրավունք չունեն, բայց մի հայտնի փորձագետ կա, շատ լավ բան ասում, ասում է, ավելի լավ այնպես լսեին, քան տեղորոշեին։ Ինչու, որովհետև երբ որ մարդը գիտի, որ նա իրան լսեն, այդ մարդը չի խոսային, ինչ որ չի ուզում, որ իրան լսեն ու իմանան։ Բայց երբ որ մարդուն տեղորոշում են իրա գտնվելու վայրով ըստ հեռախոսի անտենայի, իմանում են նրա ամբողջ շփման շրջանակը։ Եվ այստեղա որ անձնական զգայուն տվյալներ կարող են լինել, որոնք որ ըստ էության խոցելի են դարձնում քաղաքացուն, և որևէ ձևով պանդեմիայի դեմ պայքարում որևէ արդյունք չեն տվել։ Ոնց որ ամեն օր 40 քանի վարակակիր ունենք, այդպես էլ այդ 40 քանի վարակակիրը ամեն օր լինում է, այսինքն այդ օրենքի ընդունումից հետո չի նվազել վարակի տարածումը, դա այդ տեղորոշումով որևէ հարց չի լուծվել։ Հաջորդը, ինչ եք մտածում ապրիլյան պատերազմի հետևանքները քննող ԱԺԿ քնիչ հանձնաժողովի մասին։ Պետք է ասեմ, որ ապրիլյան պատերազմի հետևանքները քննող ազգային ժողովի հանձնաժողովը նաև ձևավորել է մեր քվեարկության արդյունքում, մենք կոմ ենք եղել, որ այն ստեղծվի։ Ապրիլյան պատերազմի վերաբերյալ եղել են բազմաթիվ շահարկումներ, այս տանկերում վարելիք չկար, զինվորները բահերով էին կռվում, սնունդ չունեին, պատրոններ չունեին և այլն և այլն։ Հիմա ըստ հանձնաժողովի նախագահի պնդումների պարզվում է, որ այդ հայտարարությունները ըստ էության որևէ փաստական հենք չունեն, և շատ կարևոր է, որ ապրիլյան հանձնաժողովը, որը որ ազգային ժողովին կներկայացնի եզրակացությունը վերջնական ապրիլյան պատերազմի վերաբերյալ, հստակ այդ հարցերի պատասխանները տրվեն։ Առաջինը, չարկումները իրականություն են թե ոչ, եթե իրականություն են, դեռ կոնկրետ մարդիկ պետք է դատվեն, պատասխան տան բանակը այդ վիճակում թողնելու համար։ Եվ եթե իրականություն չեն, կոնկրետ բոլոր նրանք, ովքեր շահարկումներ են արել, այդ հայտարարությունն արել, նրանք պիտի պատասխան տան, որովհետև դա վերջին հաշվով բարոյական մեծ վնաս է հասցրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերին։ Եվ ես կարծում եմ, որ ապրիլյան պատերազմը եղել է մի կարևոր մարտ, որտեղ մենք դուրս ենք եկել մեծ հաշվով ավելի մեծ ձեռքբերումներով, քան կորուստներով։ Ինչու, որովհետև եթե դիտարկում ենք, որ ադրբեջանական կողմի ամբողջ պլանը նա է եղել, որ ճեղքի մեր առաջնագիծը և գա հասնի մինչև Ստեփանակերտի մատույցներ, և դա ըստ էության այդ պլանը, այդ նրանց ծրագիրը կյանքի չի կոչվել մեր հերոսների շնորհիվ, հետեւաբար ըստ էության մեր հերոսները այդ մարտի մեջ իրենց արյունով, իրենց ներդրումով կարողացել են այդ ամբողջ պլանը ձախողել։ Հետեւաբար չեն կարողացել, որ Ադրբեջանը մեզ հաղթել է ապրիլյան մարտում։ Շատ սխալ մոտեցում կլինի, եթե մենք ընդունենք, որ մենք այդ մարտը պարտվել ենք։
Ինչ վերաբերում է երբ այս ամենը կավարտվի, այսինքն եթե նկատի ունեք պանդեմիայի համաճարակի արտակարգ դրության հետ կապված իրավիճակը, գիտեք, երկու ճգնաժամ կա, մեկը առողջապահական ճգնաժամն է, որից որ կարծում եմ մենք կարողացել ենք հուսափել, որովհետև այս պահին մեր առողջապահական համակարգը պատշաճ ծառայությունները մատուցում։ Մենք չունենք այնքան հիվանդներ, որը ավելին է, քան մեր կարողությունը առողջապահական համակարգի։ Բայց մենք ունենք տնտեսական շատ ծանր վիճակ, որի մասին կարծում եմ երևի թե պետք է իմ ավելի շատ մտածենք, քան պանդեմիայի, որովհետև պանդեմիայի մասով այն ինչ որ արվելույք էր, արվել է, հիմա արվում է։ Եվ սա այդ կապված պետք է ասեմ, որ միգուցե այս արտակարգ դրությունից հետո, լրանալուց հետո չերկարացվի արտակարգ դրությունը, բայց մենք շարունակենք զանգվածային միջոցառումները արգելել կամ զերծ մնալ դրանից, շարունակենք դպրոցները, մանկապարտեզները, բուհերը փակ պահել և շարունակենք սոցիալական հեռավորություն պահպանել, այլ կյանքով սկսել ապրել, սովորել ապրել կորոնավիրուսի պայմաններում և փորձել տնտեսությունը այս վիճակից հանել։ Այլապես հազարավոր գործազրույքների և հազարավոր աշխատանքը կորցրած և սոցիալական ծանր վիճակում հայտնված մարդկանց բերը որևէ կերպ պետք է թեթևացնեն։ Ակնհայտ է, որ այդ պետական պարտքն է մեծանալու, ակնհայտ է, որ մեծ ռեֆորմներ է պետք անել, և դրա համար պետք է ադեկվատ կոմպետենտ թիմ կառավարությունում։ Եմեն ակնհայտորեն թուլացել է, ինչպիսին կլինի աշխարհը կորոնավիրուսից հետո։ Գիտեք, սա միջազգային մամուլում ամենաշատը քննարկվող հարցն է, բայց այն հայկական ասացվածքը ասում է, մինչև ուխտը նիհարի, էշը կսատկի։ Հետեաբար եկեք ԵՄ-ի մասին ավելի քիչ մտածենք, մի քիչ մեր մասին մտածենք, վերջին հաշվով զարգացած երկրները, Եվրոպական միության կամ Միացյալ Նահանգները, նրանք ունեն տնտեսական համապատասխան բարձիկներ, որոնցով կարողանում են ապահովել։ Այսօր Միացյալ Նահանգները իր համախառն ներքին արդյունքի 10%-ի չափով փող է հանել և լցրել շուկա, բաժանում է մարդկանց։ Մարդիկ տանը չեկեր են ստանում նախագահ Տրամփի ստորագրությամբ, որը անվերադարձ փող է մարդկանց համար։ Գնացեք և այս իրավիճակում մի քիչ մի քանի խնդիր լուծեք, այս ուղերձը։ Եվ մենք նմանատիպ առաջարկներ ենք արել հենց առաջին իսկ օրվանից։ Եվ տեղալ պարագայի մեզ ոչ թե կմտահոգվեի Եվրոմիության մասին, որ թուլանում է կամ չգիտեմ ինչ ենում է, կմտահոգվեի մեր մասին, թե մենք ինչ պետք է անենք, որ կարողանանք այս վիճակից դուրս գալ։ Ինչու ԵԱՏՄ ղեկավարներին ուղված ձեր ուղերձը շատերին դուրս եկավ, ինչ տվեց երկրների ղեկավարների հանդիպումը։ Ես չգիտեմ, որ շատերին դուրս եկել, ես գիտեմ, որ հազարավոր քաղաքացիների դուր է եկել, կոնկրետ այն մարդկանց, ովքեր խնդիր ունեն ԵԱՏՄ տարածքում ՀՀ քաղաքացու անձնագրով և բազմաթիվ պրոբլեմների առաջ են կանգնում։ Եվ երբ որ մենք առաջարկում էինք, որ պետք է ԵԱՏՄ-ը բարձրագույն խորհուրդը հերավար հանդիպում անցկացնի, մենք քննադատում էին, որ վայ, ոնց կարելի է, այլն, բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը նույն հարցով զրուցեց Վլադիմիր Պուտինի հետ մեր առաջարկությունից հետո, և նրանք եկան համաձայնության և տեղի ունեցավ այդ հանդիպումը, որևէ մեկը որևէ բան չէր ասում։ Գիտեք, վատ ընկալվեց, վատ կընկալվի, կքննադատվի բան, դրա հիմնական մասը կազմակերպված է, մեր դեմ տարվող հակակարողջության արդյունք է, բայց քաղաքացիները, նրանք, ովքեր օրինակ ամուսինն եկել աստեղ կինն ու երեխաները ՌԴ-ում են կամ ԱՊՀ ԵԱՏՄ այլ երկրում են, նրանք շատ լավ գիտեն, թե այդ առաջարկները ինչ օգուտներ կարող են տալ։ Եվ վերջին հաշվով ԵԱՏՄ նախագահների, ղեկավարների քննարկման ժամանակ է, որ քննարկվել է ԵԱՏՄ հատուկ ֆոնդերի մասին, թե ինչպես կարելի է ԵԱՏՄ ռեսուրսները օգտագործել պանդեմիայի դեմ պայքարում։ Գիտեք, կորոնավիրուսի դեմ պայքարում ոչ թե երկրները պետք է փակեն իրենց սահմանները և ամփոփվեն իրենք իրենց եղածով, այլ պետք է համագործակցեն ամեն կերպ, որ գլոբալ այդ երևույթի դեմ պայքար մաղեն։ Այլապես առանց համագործակցության որևէ երկիր առանց ին վերցրած չունի այնպիսի ռեսուրսներ, որով կարող է պայքարել այդ համավարակի դեմ։ Եվ վերջին հաշվով ասենք, թե ինչ որ մի երկիր առանց ին իր սահմաններում լուծեց այդ խնդիրը։ Մյուս օրը սահմանները բացեց, մյուս երկրներից եկան, էլի վարակեցին մյուսներին, հետո հետեաբար գլոբալ խնդիր է, պետք է գլոբալ համագործակցության արդյունքում խնդիրը լուծվի, և երբ որ Եվրոմիությունում Եվրոմիության ղեկավարները հանդիպում էին հերավար, զրուցում էին, ինչպես խնդիրները լուծեն, երբ որ բարձ մեծ յոթյակն էր անում այդ նույն բանը, հետո մեծ քսանյակն էր անում, նույն բանը ես առաջարկվի, որ արվեր ԵԱՏՄ տարածքում։ Եվ հա մի խումբ անհայրենիք մարդիկ, ովքեր ընդհանրապես դարդ չունեն այս հայրենիքի մասին, այո, ինչ-որ լկտի քարոշչության մեջ էին մտել և ինչ-որ բաներ էին ասում, բայց դե մենք մեր գործը պետք է անենք, որովհետև վերջին հաշվով ինչից է այս ամեն ինչը բխել, բխելա մեր քաղաքացիների
կարիքներից, թե ինչ կարիքներ ունեն նրանք, թե ինչ վիճակում են նրանք գտնվում։ Ինձ նաև քննադատում էին, որ ես Ռուսաստանի Դաշնությունում լոբինգ եի անում, որ հայկական վարորդական իրավունքները ճանաչվեն։ Ուրեմն ինչ գործ ունեն մեր վարորդներն այնտեղ, որ միապես մեր վարորդական իրավունքները ճանաչվեն։ Թող թողան հետ գան բան։ Այդ մարդիկ գիտեք են, որ ասում է 100 նախքատին մանր է փրթում, այդ ասացվածքը նրանց համար է։ Նրանք դարդ չունեն այն մարդկանց համար, ովքեր այստեղ աշխատանք չունեն եւ այնտեղ են աշխատել եւ գումարներ են ուղարկել տարիներով, տարեկան 1 միլիարդ դոլար, նախկինում ավելի մեծ գումարներ մտել է Հայաստան։ Հիմա ժամանակն է, որ այդ արտագնա աշխատողների կողքին պետությունը կանգնի։ Հայաստանի պատմության մեջ վերջին 25 տարվա մեջ առաջին անգամն է, որ արտագնա աշխատանքով ապրող մարդիկ, Հայաստան փող ուղարկող մարդիկ կարիք ունեն Հայաստանի Հանրապետության պետական աջակցության։ Այդ պետական աջակցությունը չպետք է ուշանա։ Պետք է լինի թիրախային, հասցեական եւ շատ արագ, որտեղ որքան ուշ, այնքան ավելի մեծ վնասներ։ Հարցերն ավարտվեցին, մնացած հարցերը սոցիալական փաթեթների մասին են։ Կլինի այստեղ հեռախոսի համարները, դուք այս համարներով զանգահարեք եւ կապ հաստատեք մեր գրասենյակի թիմի հետ, ովքեր առավոտից երեկո աշխատում են ձեր համար, սիրելի հայրենակիցներ, եւ ինչ որ բեռ են վերցել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության վրայից, մեր կառավարության վրայից, եւ սպասարկում են մեր քաղաքացիներին, որ նրանք ավելի արագ կարողանան այդ բարդ չափանիշներով այդ online ձևերը լրացնել եւ ավելի արագ ստանալ այն գումարները, որոնք մի ինչ որ խնդիր իրենց ընտանիքում լուծելու են։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, եղեք առողջ եւ միշտ նոր հանդիպում։ Մենք կշարունակենք այս ֆորմատը, կշարունակենք ընդունել հարցեր եւ նորից եթերով պատասխանել ձեր հարցերին։ Աստված պահապան բոլորիս։